Բլոգեր Քրիստինա Մարգարյանը բավականին սիրված է հանրության կողմից։ Բլոգերն ինստագրամյան հարթակում շատ անգամներ հումորային տեսանյութեր է հրապարակում, պրանկեր է կազմակերպում իր իսկ մայրիկի համար։ Այս տեսանյութերը ակտիվորեն տարածվում են համացանցում, ջերմ և դրական խոսքերը անպակաս են այս տեսանյութերին կից։ Մարդիկ շատ են սիրում այս աղջկան և իր մայրիկին և յուրաքանչյուր հրապարակումից հետո էլ ավելի մեծ ոգևորությամբ սպասում են հաջորդ հրապարակմանը։ Գաղտնիք չէ, որ վերջինս պատրաստվում է մայրանալ։ Տարբեր խոսակցություններ են հնչել այս ընթացքում Քրիստինայի անձնական կյանքի վերաբերյալ։ Այսօր վերջինս հրապարակումով է հանդես եկել, այդպիսով ցույց տալով իր սիրելիին, սակայն բլոգերը ցույց չի տվել իր սիրելիի դեմքը։ Քիչ մնաց հրապարակմանը կից, գրել է Քրիստինան։ Հիշեցնենք նաև, որ ավելի վաղ հայտնել ենք. Սիրված և հայտնի բլոգեր Քրիստինան ինստագրամյան հարթակում հրապարակումով է հանդես եկել, այդպիսով ցույց տալով իր փոքրիկի ուլտրաձայնային հետազոտության ընթացքը։ Քրիստինայի բժիշկը ցույց է տալիս փոքրիկի ոտքերը, ձեռքերը, սրտիկը և այդպիսով հուզիչ կադրերով կիսվել է Քրիստինան ինստագրամյան հարթակում։ Այս մեր սրտուլիկը, արի ցույց տամ քեզ, այս է սրտի զարկերը։ Ամենահետաքրքիրը այստեղ չէ։ Այս իրա կերած խմած փորիկն ա։ Այս էլ որ այս ոտը վերջը։ Տեսա՞ր։ Էս է թաթիկն ա, բերե դրել ա վրան, էսա ձեռքերը ցույց տամ, հենց այս իմ ձեռքը։ Մարտերը, էս է մյուս թաթիկը։ Նշենք, որ երեկ կեսգիշերին ներկայացրել էինք հրապարակում այն մասին, որ Քրիստինային շտապ տեղափոխել են Սուրբ Գրիգոր Նարեկացի հիվանդանոց, իսկ ավելի վաղ հենց ինքը բլոգերն էր հայտնել, որ իրեն վատ է զգացել։ Բարի երեկո ձեզ։ Շատ եք անհանգստանում, հարցնում եք։ Ճիշտն ասած, ասեցի պասիվության պատճառը ինչն ա, որովհետև հարցնելու եք ինչի սթորի չեք անում։ Ճիշտն ասած, առավոտվանից ինձ թույլ եմ զգում։ Շատերդ կռահել էիք, հա, ճնշման հետ կապված էր։ Էս էլ ապարատը։ Մաման զանգեց, եկան մեր շտապ օգնությունը։ Ճիշտն ասած, առաջարկեցին ամեն դեպքում տեղափոխել հսկողության տակ, բայց ես մերժեցի, քանի որ արդեն վաղը գրանցված եմ իմ բժշկուհու մոտ, որ գնամ այնտեղ, եթե մինչև էդ էլի լավ չզգամ ինձ, արդեն կմնամ իրենց մոտ։ Հա, կյանքս, շատ էիր վախեցել։ Այ մեռնեմ ես քո ջանին։ Ոտերս թուլացել էր վախուց։ Գույնը դարել էր սպիտակ կավիճ։ Ախր ոչ ուտում ես, քիսո ջան, ոչ ջուր ես խմում, ոչ քաղցր ես ուտում։ Ախր չի կարելի, չէ, տենց բալ է։ Ճիշտ ա, ջուր չեմ խմում, քաղցր չեմ Էնա որ ուտում։ քեզի տանեին, ինձ ասա, վсё, ինձ էլ հետն էին տանելու։ Բա դրա համար չգնացի, էլի։ Կատակ ես անում։ Չի կարելի, բալ ես, պիտի ուտես է, խմես է, քեզ լավ նայես, շարժվես։ Ես այն գազի Տո մեռա շարժվելով, այ կնիկ։ մոտից արդեն երազում եմ էս կոմի վրա գամ։ Բայց մեռա շարժվելով։ Սա որ ստե Էդի դարավ շարժվել։ Չէ, սա որ ստեղ, ընդեղ համ աշխատում ենք, համ գնում ենք։ Չի կարելի, մեքենայով չի կարելի արդեն շատ քշել։ Всё։ Всё։ Օրեր առաջ սիրված բլոգեր Քրիստինայի մայրիկի ծննդյան տարեդարձն էր։ Վերջինս մեծ շուքով կազմակերպել էր մայրիկի ծննդյան տարեդարձը՝ իր շուրջը հավաքելով մտերիմների, ընկերների, բարեկամների։ Նրանք երեկոյի ընթացքում մի լավ ուրախացել էին և այդ կադրերով կիսվել ինստագրամյան հարթակում։ Հյուրերի ցանկում էին նաև մի շարք հայտնի երգիչներ ու բլոգերներ։ Նշենք, որ արդեն մի քանի ամիս է, ինչ հայտնել ենք Քրիստինայի մայրանալ պատրաստվելու մասին։ Այդ օրից ի վեր երկար ժամանակ քննարկվում է նրա անձնական կյանքը։ Օրերս վերջինս հրապարակել է իր մտերիմներից մեկի՝ Բալիկի լույս աշխարհ գալու մասին լուրն ու գրել. «Աչքներդ լույս»։ Սրանի պատասխան մտերիմներից մեկը գրել է. «Քրիստս, ոնց եմ սպասում քո ճուտիկին, մենակ Աստված գիտի»։ Այսպիսով Քրիստինայի փոքրիկը լույս աշխարհ կգա մի քանի ամսից, նա ամուսնուն որդի է պարգևելու, ինչի մասին ավելի վաղ հայտնել էինք մեր հետևորդներին։ Բարև ձեզ, ոնց են իմ ամենալավ հետևորդները, այն ամենաանհանգստացողները, հետաքրքրասերների մասին խոսք չկա։ Ուրեմն երեկվանից ու ընդհանրապես էլի այս մի ամիս, երկու ամիս է շատ-շատ եմ նկատում ահավոր մեծ ակտիվություն, հետաքրքրասիրություն, մի կողմից իրենց էլ եմ հասկանում, քանի որ շատ են ուզում իմանան, ով ա, ինչ ա, չգիտեմ, սենց հասկանում եմ։ Թեպետ մի որոշ ժամանակ ես նայում էի, ասում էի, թե ինչ հետաքրքիր ա, օրինակ ես ինքս չեմ հետաքրքրվի, ով ում ամուսինն ա, ինչն ա, բայց եկել է մի լավ նորությամբ։ Ուրեմն հիշում եք իմ ամենաառաջի հարցազրույցը, որ ես վստահել եմ բարձր մակարդակով, իհարկե, Մհերին, տետատետով, որ ես ելույթ եմ ունեցել մեր իմ կյանքի ինտերվյուն։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Մհերին, քանի որ շատ բարձր մակարդակով ինտերվյուն ստացվել էր, և ևս մեկ անգամ վստահում եմ իրեն, Մհերին, շատ շուտով Մհերը այստեղ ա լինելու ու ես տալու եմ ինտերվյու, այսինքն այն բոլոր հարցի պատասխանները լինելու են, օրինակ, 2 տարվա ընթացքում մեր հանդիպումը, մեր, չգիտեմ, ամեն տեղ, որտեղ որ մենք այցելել ենք, նկարներով, օրերով, ամսաթվերով, այդ ամեն ինչը ես կհանձնեմ։ Թե կպատմեմ լավ կողմերը, թե վատ կողմերը, միգուցե շատերիդ ծանոթ լինի, լինեն հարևան, ընկերներ, բարեկամներ, այ այդ ժամանակ նոր հանգիստ կարող եք այս կողմ, այն կողմ ուղարկել, ռեփոստ անել, միգուցե ճանաչեք։ Հիմա ուրիշ մարդկանց անուններ մի գրեք, ժողովուրդ, իրանց չեք ճանաչում, շուտով կճանաչեք։ Ես լիարժեք հասկանում եմ հետաքրքրասիրությունը, անկեղծ եմ ասում, թե շատ սիրելով, ծանոթ անծանոթ, թե չսիրելով, սենց էլ ասեմ, էլի, որովհետև իմ ընկերներին, ովքեր որ այցելում են մեր տուն, ովքեր որ դուք գիտեք իմ հետ կապ ունեն, շատ եք հարցնում, այդ հարցը տալիս եք, այն որ այն մարդիկ ասում են, «Սկի մենք մեզ թույլ չենք տալիս», էլի, այն որ ասում ա, վարսահարդարը իրա ֆենն ա թողել, մատնահարդարը իրա վրցինն ա թողել ու խորացել էս հարցի շուրջ։ Դուք ձեր կենցաղը, հա, որ չասեմ, չբացեմ փակագծերը, այնքան մարդկանց մասին, այնքան բաներ գիտեմ իրականում, ուզում ա հայտնի լինի, ոչ հայտնի լինի, բայց երբևիցե ես քիթս թույլ չեմ տա մտնեմ, բայց որ այդքան շատ ա, էլի եմ ասում, հետաքրքրասիրությունը շատ կա, ես դա լիարժեք հասկանում եմ, ես ձեր համար պատրաստել եմ, էլի եմ ասում, Մհերի կողմից լինելու ա։ Խի եմ ասում, որ լինելու ա տետ-ա-տետ, այսինքն մեր առաջի օրվանից մինչև ներկայիս դրությամբ հարաբերությունները, ոնց ա եղել, ինչ ա եղել, ամեն ինչ ասելու եմ և սպասելու եմ իհարկե ձեր կարծիքներին, էլի եմ ասում, նկարներով, սիրուն, ոնց կա, ոնց եղել ա մեր հանգիստը, հա, էլի եմ ասում, մենք սոցցանցերում չենք եղել ակտիվ, ես դա ցույց չեմ տվել, դա իմ ցանկությունն ա եղել, բայց շատ-շատ տեղեր, աերոպորտում, Եգիպտոսում, Վրաստանում, Ռուսաստանում, բոլորը տեսել են, այսինքն ես իրավունք չունեմ էլ ձեզանից պահելու, հա, սենց ասեմ, ամեն ինչը ցույց կտամ, մեր հարաբերությունը, իմ ծնունդը, ծնունդիս հետ կապված, անցած տարի, նախանցած տարի, որ մենք անցկացրել ենք բոլորով, այդ ամեն ինչը ես ձեզ ցույց կտամ, որ Ա կետից Բ կետը հասկանալի լինի, որ այս թեման բաց թողնեք։ Սիրում եմ ձեզ, լավ մնացեք։